Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատար Դունյա Միատովիչն Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին ուղված նամակում դատապարտել է Բաքվում ռազմական ավարի պուրակի բացումը, որտեղ ներկայացված են պատերազմի ընթացքում որպես ավար վերցված հայկական զինտեխնիկան և իբր հայ զինվորների պատկերող մոմե արձանները։ Արմենպրեսի փոխանցմամբ նամակը հրապարակված է Եվրոպայի խորհրդի պաշտոնական կայքում։ Միատովիչը խորը մտահոգություն է հայտնել Բաքվում ռազմական ավարի պուրակի բացման կապակցությամբ։ Ես նման պատկերները շատ տագնապային և ստորացուցիչ եմ համարում։ Այդպիսի դրսևորումը կարող է միայն ավելի խորացնել թշնամական տրամադրվածությունը և թշնամական լեզուն, նշել է Միատովիչը։ Հանձնակատարը կոչ է անում նախագահին կոշտ դիրք զբաղեցնել ցանկացած ռետորաբանության և գործողության նկատմամբ, որը բերում է թշնամանքի հրահրման և ատելության, և դրա փոխարեն քաղաքական ամբողջական աջակցություն ցուցաբերել ժողովուրդների հաշտեցման և խաղաղության հաստատման հարցում, հատկապես հաշվի առնելով Ադրբեջանի և Հայաստանի ապագա սերունդների բարորությունը։ Մեղրիի միջանցքի թեման Հայաստանում իշխող քաղաքական մեդիա դաշտը համառորեն հրամցնում է Նիկոլ Թուրքեր դավադրության կտրվածքով, մի կողմ թողնելով Ռուսաստանին, այնինչ միջանցքը լույս աշխարհ է եկել Կրեմլի օրհնությամբ Վլադիմիր Պուտինի հեղինակած եռակողմ հայտարարությունից շաբաթներ անց։ ՌԴ ՖՍԲ-ի վերահսկողությամբ հաղորդակցությունների բացումը, ինչպես նաև Սյունիքի մարզում անվտանգության նոր համակարգի կառուցման վերաբերյալ կառավարական հայտարարություն հաստատում են, որ Ռուսաստանն ինքն է նախաձեռնության հեղինակը։ Մեղրիի շուրջ ծավալվող քարոշչական հնարքը ներգծվում է Նիկոլը ոչ դավաճան Պուտին, բայց միևնույն ժամանակ թուրք ընդդիմություն մոսկովյան բանաձևի մեջ, և Լիովին արտահայտում է հայկական քաղաքական կացայի հիվանդագին շիզոիդ վիճակը։ Նույն շարքից է Նիկոլը թուրք, իսկ թուրքը ռուսի բարեկամ, ուրեմն ռուսը հայի բարեկամ, սիլոգիկ անհեթեթությունը։ Այդուհանդերձ հարկ է պարզել, թե ինչ խնդիր են լուծում Նիկոլ Թուրքեր դավադրություն քարոզողները։ Միայն ձևական տեսակետից է դա ընդդիմադիր պայքար։ Իրականում դա Սյունիքի մարզի օտարման և արցախացման Ռուսաստանի գործողությունների լեգիտիմացման փորձ է։ Ավելի պարզ ասած, Հայաստանի մասնատման ու ինքնիշխանության ոչնչացման Ռուսաստանի քաղաքականության արդարացման եղանակ։ Ծավալուն քարոշչության երկրորդ նպատակը հանրության լիակատար ապակողմնորոշումն է տրամաբանության հիմնային կազմակերպում հանդման միջոցով։ Նիկոլն այստեղ պատրվակ է խորքային նպատակները քողարկելու համար, ավելին աշխատելով ռուսական շահերի սպասարկման ուղղությամբ։ Ընդդիմադիր շրջանակները նպաստում են Նիկոլ Փաշինյանի իշխանության պահպանմանը և Հայաստանի դեմ ուղղված գործողություններին։ Այդպիսին է հայկական ներքաղաքական կառուցվածքի ռուսական մտահղացումը, որ իրականացվում է Հայաստանի դեմ ոչ կանոնավոր պատերազմի, մասնավորապես հոգեբանական կամ չակերտավոր փսի Բաղադրիչի լայնածավալ կիրառումով հայտնի լրատվամիջոցների կողմից։ Իրական ձևակերպումը հստակ է՝ Ռուսաստան-Թուրքիա համաձայնություն ընդդեմ Հայաստանի, Նիկոլ Փաշինյանի առաջնային պատասխանատվությամբ։ Պետք է նկատի ունենալ, որ Հայաստանի դեմ որևէ ծրագիր հնարավոր է իրականացնել ներքին համապատասխան իրավիճակ ստեղծելով։ Հայաստանի պարագայում ռուսահպատակ իշխանություն և ընդդիմություն ամբովանդակ դաշտի ձևավորումով։ Ռուսաստանն արդեն մի անգամ սլիվ է արել ռուսահպատակ ընդդիմությանը, որը Կրեմլի կամ Պետդումայի դռնապաններից ստացած արտահոսքերն ընդունում էր որպես հրահանգ։ Նոր սլիվին քիչ ժամանակ է մնացել, դրանում կասկած չպետք է լինի։ Ապրիլի 26-ին հեռախոսազրույց է տեղի ունեցել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի և ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինի միջև, որի ընթացքում իթիվս այլ հարցերի քննարկվել է նաև իրավիճակը Արցախյան գոտում։ Պաշտոնական հաղորդագրությունում, որ տարածել էր Կրեմլի կայքը, նշվում էր Մինսկի խմբի շրջանակում համակարգված աշխատանքի մասին պայմանավորվածության վերաբերյալ։ Ոչ պաշտոնական տեղեկատվական հոսքերում շրջանառվեց տեղեկություն, որ Մակրոնն ու Պուտինը պայմանավորվել են առաջիկայում հանդես գալ Արցախի հարցի վերաբերյալ համատեղ նախաձեռնության մասին հայտարարությամբ։ Ինչ նախաձեռնության մասին կարող է լինել խոսքը կամ նախաձեռնությունների։ Մինասյան. Կարևոր է հիշել, որ Արցախյան հակամարտությունը չի ավարտվել, ինչպես ցանկանում է Բաքուն։ Ռուս-ֆրանսիական այս մերձեցումը պետք է դիտարկել Արցախի կոնտեքստում, քանի որ Բայդենի Միացյալ Նահանգները հայտարարեցին իր վերադարձը տարբեր դիվանագիտական ոլորտներ, այդ թվում
Հայաստանում Արցախ Ֆրանսիայի համար խնդիր է հետևել ամերիկացիներին, ովքեր գործունեություն են ծավալելու մերձավոր արևելքում եւ Կովկասում։ Ռուսաստանի համար այժմ հարցը Մինսկի խմբի հետ Ֆրանսիա Միացյալ Նահանգներ վերամիավորվելու խնդիր է, որպեսզի Թուրքիայի հետ առերես չլինեն եւ Անկարային հասկացնեն, որ Էրդողանի երկակի խաղը Թուրքիան աջակցում է Ուկրաինային Ռուսաստանի դեմ։ Ռուսական դիվանագիտության սրտով չէ։ Իմ տեղեկություններով Ֆրանսիան եւ Ռուսաստանը համագործակցելու են Ադրբեջանում հայ գերիների հարցի շուրջ եւ քննարկելու են Արցախի կարգավիճակը, բայց հենց ԱՄՆ-ն էլ ավելի ակտիվ կլինի, պահպանելով հավասարակշռված դիրքը։ Հարց. Արդյոք մենք գործ ունենք Մինսկի խմբի վերականգնման հետ, որը նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո անցել էր երկրորդ պլան։ Մինասյան. Որքան միջազգային հանրությունը խառնվի Արցախի գործին, այնքան լավ հայերի համար։ Ֆրանսիային եւ ԱՄՆ-ին այս հարցում առաջնագծում թողնելը հրամայական է, քանի որ Վաշինգտոնը եւ Փարիզը չստորագրեցին նոյեմբերի 9-ի համաձայնագիրը, նվաստացան Ռուսաստանի եւ Թուրքիայի կողմից եւ չեն ընդունում ուժի կիրառում արաբական խնդրի ապաշրջափակման համար։ Այո, Հայաստանի համար շատ կարեւոր է Մինսկի խմբի աշխատանքի վերսկսումը։ Հարց. Բայդենի կողմից ցեղասպանության ճանաչումից հետո ինչ իրավիճակ է ստեղծվում աշխարհում ու մեր տարածաշրջանում։ Արդյոք կտեսնենք նաեւ առաջընթաց ամերիկյան քաղաքականության կողմից նաեւ Արցախյան հարցում։ Մինասյան. ԱՄՆ նախագահ Բայդենի որոշումը ռազմավարական է եւ պատմական։ Ռազմավարական, քանի որ Միացյալ Նահանգները հայտարարում են ամերիկյան դիվանագիտության մեջ մարդու իրավունքների թեման վերադարձնելու մասին, որպես Չինաստանից եւ ավտորիտար ռեժիմներից առանձնանալու միջոց։ Ռազմավարական նաեւ այն պատճառով, որ Միացյալ Նահանգները հայտարարում է Հարավային Կովկաս վերադառնալու մասին, ինքնիշխանության եւ խաղաղության շունչ բերելով Հայաստանին։ Պատմական է, քանի որ Բայդենն այստեղ կրկին կապվում է դեսպան Մորգան Թաուի եւ նախագահ Վիլսոնի հետ եւ առաջին անգամ հակադարձվում է ամբողջ ամերիկյան ռազմավարությունը հոգուց Թուրքիայի։ Մենք ականատես ենք ռազմավարական եւ դիվանագիտական մոդելի փոփոխության եւ հայկական հարց նորակարգում է, քանի որ Թուրքիան, Ադրբեջանը եւ Ռուսաստանը ցանկանում էին ապամոնտաժել Հայաստանն ու հայկական հարցը։ Դա անհաջողություն է։ Ցեղասպանությունը ճանաչելով Բայդենը վերականգնում է հայկական հարցը, որը փոխում է պարադիգմա։ Մենք պետք է լսենք, հասկանանք Բայդենի որոշումը հեռանալու Քոչարյաններից եւ հին ռեժիմի Երևանի կարտելի ուժերից, քանի որ դրանք անցյալ են։ Հարց. Կարող են լինել ճնշումներ Թուրքիայի վրա, փոխելու քաղաքականությունը Հայաստանի ու Արցախի նկատմամբ։ Մինասյան. Անուղղակիորեն կա ամերիկացիների ցանկությունը պատժել Թուրքիային Ռուսաստանից հրթիռներ գնելու մերձավոր արևելքում եւ Կովկասում արկածների համար։ Ուղղակիորեն Միացյալ Նահանգները ցանկանում է, որ Թուրքիայի կառավարությունը հետադարձ հայացք գցի իր անցյալին, ժխտողականությունից եւ պետության ժխտողականությունից դուրս գալու համար։ Ցեղասպանության ճանաչումը թուրքերին եւ ադրբեջանցիներին հասկացնել է տալիս նաեւ, որ կոտորածների ռիսկը ամերիկացիները լուրջ են ընդունում։ Հայերի համար սա լուրջ առաջընթաց է։ Մնում է տեսնել, թե հայերը ցանկանում են վերակառուցվել, թե ոչ, աճել, թե ոչ։ Գնդակը Երևանի դաշտում է։ Եկեք դադարենք սպասել, եկեք նախաձեռնություններ ձեռնարկենք։ Մենք կորցրել ենք 30 տարի եւ հազարավոր երիտասարդներ։ Հայկական ճակերտավոր քաղաքական էլիտաները, որոնք միայն անունով էլիտար են, նրանց դա են պարտական։